որ պարզ դառնա որ հատվածից է վթարը սկսել, դրանից հետո արդեն վթարի պատճառների վերաբերվել վերլուծություն կա։ Երբ որ երեք վարչապետը կներեք, որ ասում էր երկու վարկաս կա, երկուսն էլ արտաքին, հավանաբար մեկը տատանումներն էին, որ եկել էին Իրանից, մյուսը հաքերային հարձակումն է, ճիշտ ենք ձեզ հասկանում։ Ուրեմն այս պահին երկու վարկածը վերաբերվում են, որ մեկը հնարավոր տատանումը իրանական կողմից որ եկած լինի, մյուսը որ մեր ներքին ռեսուրսների, այսինքն տեխնոլոգիական խնդիր առաջացած լինի երկու կայաններից մեկը։ Վարչապետը երեք ասեց ներքինը բացառվում է կառավարության Ստեփան Վարդանյան, ինքը ասեց երկու վարկած, երկու վարկած, երկուսն էլ արտաքին, որոնք են այդ վարկածները, կարող եք ասել։ Վարչապետի հայտարարությունից հետո ուսումնասիրման դինամիկան փոխվել է, որովհետև վարչապետին մինչ այդ զեկուցվել է այդ պահին գործող վարկածները, սակայն մենք հիմա չենք բացառում, որտեղ տեղի ունեցել տեխնոլոգիական խնդրի պատճառով Երևանի ջեկում, հավանաբար է կամ Հրազդան ջեկի 5-րդ էներգաբլոկում։ Ամբողջական պատկերը, երբ որ պարզ կլինի, ես ավելի հստակ կասեմ, հիմա ճիշտ չի որևէ կտրված բաներ ասել, որ հետո միգուցե դրանք հերքվեն այդ տարբերակները։ Չեմ կարող ասել, որն է ավելի հավանական տարբերակ, մենք մեր իրանցի գործընկերներից առաջին իսկ պահերից ստացել ենք, որ իրանք ունեին վթար, դրանից հետո ստացել ենք տեղեկություն ըստ իրենց, որ վթարը լոկալ է եղել եւ չի հասել մեր էլեկտրահաղորդման գծին, բայց դա ամեն ինչը վերլուծվում է, ստուգվում է, եթե վթարը եղել է իրանական գծում, ուրեմն պետք է իրանական գիծը գծերը սպասարկող ենթակայանների կրիչներում դրանք գրանցված լինեն, կվերլուծենք տեղեկացնենք հանրությանը։ Բայց մի քանի տարի առաջ, երբ որ մի քիչ ավելի խոշոր վթար եղավ, խոշոր անջատում եւ խոսում էր, որ իրանական գծի հետ է կապված, այդպես էլ վերջնական եզրակացություն չհրապարակվեց, չէ՞, դա հիմա իրանականի հետ։ Երևի թե դու խոսում ես 2013 թվականի վթարի ժամանակ, դժվարանում պատասխանել դրա վերջնական եզրակացության վերաբերյալ, բայց եթե դա ձեզ հետաքրքրի, դա եւս կհրապարակենք, ես ինքս կծանոթանամ այդ վթարին, որտեղ այդ ժամանակ չեմ աշխատել, այդ ժամանակ նույնիսկ Հայաստանում չեմ բնակվել։ Իսկ ժամկետ կարող եք ասել այս եզրակացությունը երբ կլինի վերջի դեպքի հետ կապված։ Նայեք, ուրեմն ըստ օրենքի էներգոպետեսկողությունը նախկին, այսինքն այսօր գործող տեսչական մարմինները պետք է զբաղվեն այս հետաքննությամբ եւ իրենք զբաղվում են։ Այն աշխատանքային խմբի մասին, որը հայտարարել է նախարարը, դա ուղղակի նախարարության ներսում ստեղծվել է աշխատանքային խումբ, մենք մեր ներսում ուսումնասիրելու եզրակացություն ալու համար, որպեսզի հետագայում պատկերացում կազմենք մեր շահագործման թերությունների, շահագործման խնդիրների վերաբերյալ եւ դրանք փորձենք շտկել ուղղել։ Դրան է վերաբերվում։ Մոտավորապես կարծում եմ մեկ ամսվա ընթացքում կլինի, միգուցե հնարավոր է երկարի, չեմ կարող ասել, որովհետև բազմաթիվ տվյալներ են ճշտվում, վթարի տևողությունը, այսինքն հաճախականության տատանումները մոտավորապես 35-ից 40 րոպե են տևել, ու այդ ընթացքում պետք է ստուգվի բոլոր գրիչները, դրանք բազմաթիվ են, պետք է վերլուծվեն եւ պատճառների մասին արդեն իսկ տեղեկացվել։ Իսկ պարոն Վանեցյանը երեկ որ ասում էր, որ իրենք զբաղվում են գործով, ԱԱԾ-ն ինքը ունի համապատասխան մասնագետ էներգետիկներ, թե ձեր օգնությամբ են այդ աշխատանքը անում։ Չեմ կարող այդ հարցին պատասխանել, ամենայն դեպս մենք համագործակցում ենք բոլորի ապամարմինների հետ եւ տրամադրում ենք այն տեղեկությունները, որ ունենք, թե ինչ մասնագետներին ենք ունեն, այդ հարցը ինձ թվում պարոն Վանեցյանին տակ։ Իսկ ցանցի ապահովվածությունը հակերային հարձակումներից հիմա ինչ մակարդակում է գտնվում։ Կարծում եմ բարձր մակարդակում է գտնվում։ Կարծում եմ բարձր մակարդակում է գտնվում։ Կարծում եք թե բարձր։ Բարձր մակարդակում է գտնվում։ Կվելուցենք, կպատասխանենք բոլոր հարցերին։ Հիմա կիսատ կլինի բոլորը։ Բայց դուք ասացիք, ամբողջ նախարարը բարձր։ Չէ, հաստատ բարձր մակարդակում է գտնվում, բայց ցանկացած աշխարհում ամենահուսալի բանն էլ, ինձ թվում է մենք տեսել ենք աշխարհում շատ փորձեր, որ ամենահուսալի բանը հնարավոր է խափանել, որովհետև դա ստեղծված է մարդու կողմից, մարդը հնարավոր է խափանել։ Ինքը այսօր աշխարհում գործող լավագույն համակարգն է Հայաստանում ներդրված, SCADA համակարգը էլեկտրոնային չկա աշխարհում ավելի լավը, չգիտեմ հիմա դա բարձր մակարդակ է թե բարձր չէ, եթե աշխարհում չկա ավելի լավը, ուրեմն ամենաբարձր մակարդակն է։ Մենք էլեկտրոնային ամբողջ տվյալները 1 րոպեվա ճշտությամբ ստանում ենք, 1 րոպեվա ճշտությամբ on-line հետևում ենք։ Պարոն Վարդանյան, մենք որքանով ենք պատրաստնման վթարների ու ինչպես կգնահատեք այս վթարի հետևանքների ուղղությամբ աշխատանքների արագությունն ու արդյունավետությունը։ Այս վթարի հզորությունն ու խոշորությունը այնքան մեծ էր, որ
ըստ երևույթին հնարավոր էր որ համակարգը զրոյին նստել, այսինքն ամբողջությամբ ունենայինք էներգամատակարման դադարում, որը վերականգնել մի քանի օր կտևեր։ Ու եթե մենք զրոյի չենք նստելու, ամենը մինիմալ վիճակում ունեցել ենք 40-ից 45% էներգամատակարում եւ վիճակը արագ կայունացվել է, կարծում եմ դա ցույց է տալիս, որ համակարգը լիովին պատրաստ էր։ Ես ուզում շնորհակալություն հայտնել իմ բոլոր դիսպետչերներին, էլեկտրոէներգետիկական համակարգի օպերատորին, համակարգը արագ կայունացնելու, որովհետև ոչ կայուն վիճակ համակարգում մենք ունեցել ենք առավելագույնը 1 ժամ։ 1 ժամվա ընթացքում վիճակը կայունացվել է եւ աշխատանքներ են տարվել արդեն մատակարարման վերականգնման շուրջ։ Այսինքն էներգահամակարգում հաճախականության տատանումները երկար չեն տևել։ Բան փոխնախարարը, դուք ասացիք 40-45%, եթե չեմ սխալվում, այդ օրը հնչեցվեց 70% թիվը։ 70% թիվը հնչեցվեց այն ժամանակ, երբ որ արդեն էլեկտրամատակարարումը սկսել էր վերականգնվել։ Ես իմ ասուլիսի ժամանակ ասացի, որ արդեն ունենք էլեկտրամատակարարում 70%-ով։ 40-ից 45% ամենավատ վիճակում, երբ որ վթարները տեղի ունեցան, Հրազդանջեկի 5-րդ բլոկը համակարգից դուրս եկավ, անվտարային անջատման էր գնացել, դրանից հետո նայեք երկու այդ պահին գործող ռեակտիվ էներգիայի աղբյուր ունեինք մենք՝ Հրազդանիջակի 5-րդ բլոկ, Երևանի ջերմաէլեկտրակայան։ Այսինքն մեծ մաս ռեակտիվ էներգիայի աղբյուրը, որը ապահովում է էլեկտրոէներգիայի տեղափոխումը եւ լարումները, ապահովում էր Հրազդանիջեկը։ Հրազդանիջեկի դուրս գալով ռեակտիվ էներգիայի կտրուկ անկում ունեցանք, ինչի հետևանքով վթարային անջատում տեղի ունեցավ Երևանի ջեկում։ Այդ ժամանակ օպերատորը անհրաժեշտ գործողություններ կատարեց, Իրանից Վրաստանից ռեակտիվ էներգիայի ներմուծում տեղի ունեցավ, ինչի շնորհիվ լարումը վերականգնվեց, համակարգը չգնաց զրոյի, Սևան Հրազդան Կասկադը շատ արագ վերականգնեց, որտեղ Երևան ջեկից հետո անջատվել էր նաև Սևան Հրազդան Կասկադը, շատ արագ վերականգնվեց, մտավ համակարգ ու սկսեց վերականգնվել համակարգը։ Պարոն փոխնախարար, վտանգ կար, որ հնարավոր է ատոմակայանը նույնպես կանգ առներ եւ դա խնդիր հարուցեր ռեակտորի համար։ Ատոմակայանը հունիսի 1-ից կանգառի վիճակում է գտնվում, տարեկան պլանային վերանորոգման եւ առելիքի վերաբերնան գործընթացում։ Ատոմակայանի ռեկավարությունը պահպանելով անվտանգության բոլոր կանոնները, առաջին իսկ տատանների ժամանակ սեփական կարիքների տրանսֆորմատորները անջատել էր ընդհանուր սխեմայից, միացնելով դիզել գեներատորներին, բայց ատոմականը արտադրանք այդ պահին չի տվել եւ չի եղել ցանցում, ընդհանրապես սեփական կարիքների տրանսֆորմատորներն են գործել։ Բայց տեսականորեն, եթե ինքը միացված լիներ, այդտեղ վտանգ կառաջանար, ի՞նչ է կարծում, այսինքն մասնագիտական գնահատական ենք ուզում, եթե ատոմականը նույնպես կանգ, թե դա հնարավոր չի։ Ատոմականը եթե միացված լիներ, ավելի հեշտ կներ վիճակը, որովհետև կունենայինք եւս մեկ ռեակտիվ էներգիայի աղբյուր եւ կայանացնելը ավելի ռեակտորին չէր առաջանա։ Ոչ, որովհետև մինչև ռեակտորին հասնելը բազմաթիվ ռելեական պաշտպանության սարքավորումներ կան, որոնք անպայման կաշխատեին, ինչպես աշխատեցին Երևանի ջեկում, ինչպես աշխատեցին Հրազդանի ջեկի 5-րդ բլոկում։